Երիտասարդների առաջարկած նորագույն տեխնոլոգիան սրճարաններին ու ռեստորաններին կօգնի ավելի շատ հաճախորդ ունենալ։ Անձեռոցիկների համար նախատեսված բազմաֆունկցիոնալ փոքր տուփը կլիցքավորի բջջայինը, միաժամանակ գովազդային հարթակ կդառնա։ Wireless charging-ին կապահովի ձեր համար։ Արդեն զարգացել եղավ, հա՞։ Անձեռոցիկի տուփի վրա հարմարեցված էկրանով հաճախորդը կարող է արագ պատվեր կատարել։ Մենյուն պարզ է, մեթոդը հեշտ կիրառելի։ Brain Box-ը առաջարկում է կաֆետերիաների համար, ուրեմն մենյուի տարբերակ առանց մատուցողի։ Մենք հնարավորություն կունենանք մենյուի օգնությամբ արդեն պատվեր կատարել։ Բիզնեսի այսպիսի ավտոմատացված օրինակները միատեղել էր Be Automated Business ավտոմատացման ցուցահանդեսը։ Իրենց բիզնեսի գրագետ լուծումները գտնելու համար ստարտափերներն ու գործարարները երկրորդ տարին է համախմբվում են նույն հարկի տակ։ Այստեղ կարելի է գտնել նոր գաղափարներ, որոնք կօգնեն ավտոմատացնել բիզնեսը։ Ամբողջ տարի պարբերաբար կսկսենք տարբեր հայկական նորարարական լուծումներ ներկայացնել մեր գործարարներին։ Տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանը համարում է, որ ցուցահանդեսի հիմնական գաղափարը սովորեցնելն է, ինչպես բիզնեսում կիրառել ավտոմատացումն ու ինչպես ոտք մեկնել ամբողջ աշխարհի հետ։ Կիրառել ոչ այնքան Հայաստանի շուկան գրավելու համար, այլ աշխարհի շուկան գրավելու համար։ Նրանք, ովքեր կիրառում են այդ լուծումները եւ ստանում են մրցակցային առավելություններ, դուրս կան Հայաստանի սահմաններից եւ գրավեն աշխարհի շուկաները։ Հայաստանում բիզնես ավտոմատացման կազմակերպությունների համար հետաքրքիր է ռոբոտաշինության ոլորտը։ Տղաներն առաջարկում են դրոն սարք, որը կօգնի պրոֆեսիոնալ վիդեոնկարանումներ անել ու ծանր բեռներ տեղափոխել։ Ծառոցների տեղափոխում կարանի միջև 13 կիլոգրամ քաշի տեղափոխում ամբողջությամբ ես եմ հավաքել։ Ցուցահանդեսում գործարարները ճանոթացան ավտոմատացված բիզնեսի մի քանի տասնյակ նախատիպերի։ Ըստ կազմակերպիչների արտասահմանցի ներդրողները պատրաստվում են միջև 15 միլիոն դոլար ներդրում կատարել ՏՏ ոլորտում։ Գրիգոր Ավետիսյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։